Ողջույն, ես Վիկա Մարկոսյանն եմ։ Ես Լիա Մովսիսյանն եմ։ Ես Աշոտ Բլեյանը։ Լուսաստղ պատանեկան ամսագիրը TV ամսկահաշի հետ սկսում է հարցազրույցների շարք։ Այսօր մեր առաջին թողարկումն է եւ մեր հյուրն է կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանը։ Եվ առաջին զոհը Աշոտ Բլեյան, համեցեք։ Դուք կրթահամալիրի հիմնադիրն եք, պատմեք ինչպես ստեղծվեց կրթահամալիրը, ինչ ճանապարհ է անցել մինչեւ այսօր։ Դժվար կլինի պատասխանել, որտեղ դժվար կլինի որևիցե մեկին մոռանալ։ Գլխավոր այդտեղ Գորբաչովյան վերակառուցման բերած ազատություններ, դուք չեք հիշի ով է Գորբաչովը, հա, խորհրդային շրջանի վերջին ղեկավարը, այո, այո, փոփոխություններ էր փորձում մտցնել փրկելու համար փլուզվող կայսրությունը եւ գնաց ազատությունների մեր այն ժամանակ չտեսնված մի ծավալի, որին անվանում են պերեստրոյկա, հա, վերակառուցում Գորբաչովյան, այդ 1985 թիվներ։ Եվ հանգամանքների բերումով ես նշանակվեցի 1985 թվականին Երևանի թիվ 183 այս դպրոցը, այդպես էր կոչվում շենքը, դպրոցի տնորեն։ Մինչ այդ այստեղ էին երկու Աշոտներ, ինձնից ավելի խայտառակ, ազատամիտ, խիզախ, հանդուգն մտքերով, Դաբաղյան Աշոտը եւ Մանուչարյան Աշոտը, իմ լավ բարեկամները։ Ահա երեք Աշոտներով հանդգնեցինք մեր մտքերը վերածել մանկավարժության, փորձել դրա հիման վրա կազմակերպել դպրոցը։ Մեզ ստացվեց երևի, որովհետև ժամանակը ուներ նման պահանջ, եւ ստեղծվեց առաջինը դպրոց պարտեզը։ Սկզբում մենք կարողացանք հիմնավորել դպրոց մանկապարտեզի անհրաժեշտությունը եւ 119 մանկապարտեզը B4 թաղամասի ամիացվեց մեզ, հետո դպրոց պարտեզ արտադրություն, արեստների դպրոցը ստեղծվեց, իսկ արդեն 1989 թվականին ինձ հաջողվեց Հայաստանի կառավարության համոզել, դու գիտեք, որ սկսվել էր Արցախյան շարժումը արդեն, երկիրը փոփոխությունների շեմին էր, հասկացում էր, որ խորթային միության վերջը եկել է, Հայաստանի անկախությունը դառնում էր ավելի ավելի իրական, և մարդիկ ավելի հակված էին ընդունել առաջադեմ գաղափարներ, հայացքներ, կար հասարակական շարժում, ճնշում, և Հայաստանի կառավարությունը ընդունեց իմ առաջարկը, իմ ընկերների առաջարկը, մեր նախագծի հիման վրա ստեղծել Մխիթար Սեբաստացի կրթահամալիր փորձարարական հետազոտական միավորումը, որը պիտի մշակեր եւ իրականացներ հեղինակային կրթական ծրագիր, և որի հեղինակները պետք է լինեին հենց ուսուցիչները, և կառավարությունը 1989 թվականի որոշումով արտոնեց դա, հիմնեց կրթահամալիրը, և ես դարձա այդ կրթահամալիրի տնօրենը։ Լավ, գանք 2012 թվական, Մխիթար Սեբաստացի կրթահամալիր, կրթահամալիրն ունի շուրջ 2000 սովորող, ինչպիսին է, մի քանի բառով փորձեք բնութագրել, ինչպիսին է այդ սովորողների յուրաքանչյուրը կամ ինչպիսին պիտի լինի։ Ինձ հեշտ է պատասխանել, որովհետև անցյալ տարի մենք իրոք ուզում էինք ճշտել, թե ով է մեր սովորողը, որպեսզի բռնություն չգործադրեինք, որովհետև կրթական ծրագիրը ինքը ի վերջո մի բան է, պարտադիր բան ունի իր մեջ, չէ՞, պարտադրանք կա մեջ, հա, կազմակերպում է, եւ մարդը կարող ասել, ես չեմ ուզում։ Մի կողմից դա կրթական ծրագիր է, իր մեջ պարտադրանք է, մյուս կողմից էլ անհատը, որ ասում է, չեմ ուզում։ Եվ մենք սիրելիներս փորձեցինք ձևակերպել, ով է մեր սովորողը։ Եվ այս ձեզ ծանոթ թերթոնները, որ ես սիրում եմ ինձ այդ մանգալ, այդ մեր կանչը ուղված սովորողին թող գա նա ում համար, և թվարկված է, և մեր սովորողը թող գա նա ով, եթե ես կարճ ասեմ, Վիկա ջան, ով տանը դպրոցում ամեն օր գործածում է մեդիան, ուսումնասիրում, թարգմանում, փոխանցում է, հարուստ ու կենդանին է պահում մայրենին, այսինքն թող գա նա, ով գնահատականի համար չի սովորում, ով չի հոգնում 24 ժամ անթատ իմանալուց, համաձայն եք, ով ուզում է իմանա, որ փոխանցի, ով ուզում է իմանա, որ կարողանա փոխի իր կյանքը, ով ուզում է կրթության միջոցով դառնա ավելի կարող, ավելի ընդունակ, ով ուզում է կրթության արդյունքում լինի խիզախ, հանդուգն, ստանձնի առաքելություն, ուզում է իր առաջ դնի ամենահամարձակ ծրագրեր և կրթության միջոցով ունենա հնարավորություն այդ ծրագրերը իրականացնելու։
Լավ, ինչ է կարծում Հայաստանի ներկայիս կրթական համակարգը փոփոխությունների կարիք ունի եւ որն է այդ համակարգի ամենաթույլ օղակը։ Հայաստանի ներկայիս կրթական համակարգը եթե չունենար փոփոխությունների կարիք, երևի մենք չենք նախաձեռնի եւ այդքան հետեւական չենք լինի նրա այլ ընտրանքը ստեղծելու։ Հենց համար մի քիչ դժվար է քննադատել արդեն պետական կրթական ծրագիրը, որովհետեւ կա դրա այլ ընտրանքը, որի հեղինակները մենք ենք, հեղինակային կրթական ծրագիրը, այսինքն մենք աշխատում ենք բանի կառուցողական ռեժիմում կենտրոնանալ, ոչ թե քննադատել վատ, այլ ստեղծել լավ օրինակը, ցույց տալ օրինակը, տարածել այդ օրինակը, եւ դուք տեսնում եք, որ այս հավաքը հենց դրան էլ ուղղված է, տարածել այդ օրինակը, եւ տեսնում եք հավաքի նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է գնալով, դա երևում է եւ կայքում, շահառուների թիվն է ավելանում, եւ տեսնում եք Արցախի ինչպեսի լուրջ պատվիրակություն է այցելում երեքօր կրթահամալիր, բայց բոլոր դեպքերում, քանի որ այդ կրթական պաշտոնական համակարգը այդպես ասենք կա, ես կարծում եմ դա իներցիան է խորհրդային կրթական համակարգի, ցավոք սրտի 21-22 տարում չհաղթահարվեց, այսինքն հետևողական չեղավ մեր հասարակությունը, մեր իշխանությունը, ես, դուք բոլորս միասին, որպեսզի հաղթարի խորթային այդ բանը, իներցիան, եւ այսօր նա կա այդտեղ գլխավոր արատները, իմ կարծիքով ձևականությունն ու կեղծիքն են, այդտեղ շատ է ձևականությունը եւ շատ է կեղծիքը, որը այլասերում փչացնում է ամեն ինչ եւ թույլ չի տալիս նոր հասարակության պատվերը ձևակերպել եւ ամենակարևորը կազմակերպել այդ պատվերը։ Ինչը մենք փորձում ենք անել։ Եվ դուք դպրոցում եք սովորում, ձեր կրթության որակը բավարարում էր։ Իհարկե չէ։ Իհարկե չէ, չնայած երևի ես չեմ մտածել այդ մասին, որովհետև մենք ապրում էինք ռեժիմում, որտեղ այլ ընտրանքը չկար, որովհետև որտեղ քննադատելը, հա, այն ինչ որ քեզ պարտադրում է, որտեղ բարեխիղճ դու պիտի կատարեիր, որովհետև գլխավոր որակը դա բանն էր կատարումի, բան բարեխղճություններ, հա, մտածել, էլ չեմ անում ասում հակադրվել, բան դրված չէր այդ ռեժիմում, հա, բայց կարծում եմ, որ իհարկե չէր բավարարում, չնայած ես սովորել եմ լավ դպրոցում, Երևանի Վահան Տերյանի անվան թիվ 60 դպրոց, ունեցել եմ իհարկե լավ ուսուցիչներ, ես վստահ եմ, որ ամեն դպրոցում էլ կան լավ ուսուցիչներ, բայց ես կարծում եմ, որ այն ինչ որ ես հասել եմ, ավելի շատ ինքնակրթության միջոցով եմ հասել, պարտական եմ իմ ընտանիքին, իմ եղբայրներին, քույրերին, իմ ծնողներին, ովքեր շատ լուրջ վերաբերմունք ունեին կրթության նկատմամբ եւ այդպես սրսկում էին այդ վերաբերմունքը ինձ, հա, բայց իհարկե այդ համակարգը վատն էր, շատ վատ։ Լավ, փորձենք ամեն ինչ սկզբից սկսել ու պատկերացնենք։ Պատկերացնենք, որ չկա Մխիթար Սևաստացի կրթահամալիր, չկան սավարողներ։ Այդ մի ասա, Վիկա ջան, ուրիշ բան ասա, որտեղ ինձ դրանից հետո եթե չլիներ, նորից պիտի ստեղծենք, չի եղել, չէ՞ սկզբից եղել։ Հարցը ցերտեր, ինչ կաներ Աշոտ Բլեյանը։ Ստեղծեր իր ընկերների հետ, կստեղծեր, որովհետև դա ոչ մեկ մեզ ոչ միայն չի տվել դա, չի բանարել, հուշել դա, հա, հակառակը, մենք անցել ենք կրակի, հա, ջրի միջով ենք անցել, դժվարությունների միջոցով ենք անցել, մենք ձեռք ենք բերել, ինչպես դա իրոք ծնունդ է, ինչպես որեմ կինը կարողանում է 9 ամսում, չէ, իր տարապանքով հղիանալ այդ գաղափարով ու ծնել, այնպես էլ դա եղել, ծնունդ է եղել իրական, հա, եւ մենք տարապանքով ծնել ենք, դա միայն Պլեյանաշուտի անունը շատ է շեշտվում, պարզ է, որ լիդեր կա եւ լիդերի գործոնը գուցե կարեւոր է, բայց մի մոռացեք, որ ես աշխատել ու աշխատում եմ մի քանի տասնյակ իրոք տաղանդավոր, իրոք հետաքրքիր ուսուցիչների հետ, որոնցից յուրաքանչյուրից ուղղակի եւ սովորելու բան ունեմ, եւ սովորում եմ, եւ ակնացում եմ յուրաքանչյուրին, եւ որոնցից յուրաքանչյուրը կարող է ցանկացած դպրոցի պատիվ բերել, դուք այդպեսի բարեբախտություն ունեք, մեծ թվով լավ ուսուցիչները հա շրջապատում են ձեզ, այնպես որ եղել է պահանջը, սուր արտահայտված պահանջ, ստեղծել մեր դպրոցը, ու մենք հանդգնել ենք ու ստեղծել ենք այդ դպրոցը։ Ինչ հետաքրքիր դեպք կարող եք հիշել ձեր դպրոցական տարիներից։ Մի անգամ այդ հարցը տվել եք, չէ՞, ավելի հետաքրքիր դեպք, ես դպրոց շատ սովորական դպրոցական տարիներ էին, հա, որտեղ կյանքը դասարանի ներսում էր,
այդ դարսանի պատերից դուրս կամ դպրոցի պատերից դուրս կյանք չկար, մենք շատ վատ էինք իրար ճանաչում, եւ գլխավոր կյանքը, եթե կուզեք, դա թաղում էր։ Այն թաղը, որտեղ ես ապրել եմ, սեփական, հա, դա տներից բաղկացած թաղ էր, կայարանին մոտ, երկաթուղային կայարանի մոտ, գետառի ափին, հա, շատ հետաքրքիր թաղ էր, գուցե թաղը շատ ավելի հետաքրքիր էր, եւ ես թաղին շատ ավելի եմ պարտական, քան դպրոցին։ Դպրոցից ես շատ ես չեմ ասի, ես տխուր տպավորություններ ունեմ, չէ, այդպեսի բան չեմ ասի, ամենա բան հաճելի դեպքը, որ իրադարձություն ասեմ, որ ես միշտ սիրում եմ պատմել, մեր դասանում կային շատ գեղեցիկ աղջիկներ, հա, եւ պարզե, որ յուրաքանչյուրին հերթով մենք սիրահարվում ենք տղաներով, հա, եւ ահա դասանում կային նաեւ երաժիշտներ, այսինքն աղջիկներ, ովքեր զբաղվում էին լուրջ երաժշտությամբ, ինչպես Շուշանիկի մայրիկը Կարինը, հա, լուրջ երաժշտությամբ էր զբաղվում իմ դասընկերներ, եւ ջութակահար էր, հա, կար թավջութակահար Անահիտ Գյուրջյան, հա, շատ հետաքրքիր մարդիկ էին, բայց հիմա մենք երաժշտությունից շատ էինք հեռու, ես, Ռուբենը, Սարգսյան, մյուս կողմից էլ աղջիկները գնում էին համերգների, մենք ուր համերգն ուր դասական համերգ, չէ, Ռաստրապովիչ բան, բայց սերը այդպեսի բան է, չէ, պիտի տաներ, հա, եւ ահա մենք նստում էինք, ճարում էինք ինչ-որ ամսագրեր, թերթեր, հա, կարդում էինք երաժիշտների անուններ, որ զարմացնեինք, հա, որովհետև երբ որ համերգից դուրս էին գալիս, ինչից պիտի խոսեինք, չէ, խելոք, խելոք երաժշտություն, իրենք խոսում էին երաժշտությունից, եւ ասեմ ձեզ, որ հենց նույն Կարինեին, Անահիտին, իմ դասընկերներին, գուցե ես պարտական եմ այդ մեծ երաժշտության, իսկական երաժշտության է շփումի համար, որտեղ իմ ընտանիքում ցավոք սրտի դրա պակասը կար, իմ ծնողները, հայրը, մայրը, ում ես շատ եմ պարտական, հա, իմ գոյությամբ, իմ ամեն լավով, բայց բոլոր դեպքերում իրենք ռանչպար մարդիկ էին, այսպես ասած անգրագետ, եւ լավ երաժշտությունը իրենց երևի շրջանցել էր, եւ ահա դա փոխարինվեց այդ դպրոցով, այդ աղջիկներով, ովքեր մի անգամ, ուրեմն, տարան Ռաստրապովիչի համերգին, թավջութակար Մստիսլավ Ռաստրապովիչ կար, եւ պետք էր գտնել, Ռաստրապովիչն եկել էր, կներեք, որ ես երկարացնում եմ, եւ մենք իմացել էինք այդ մասին, ու հանկարծ խոսակցության մեջ մենք իմացանք, որ աղջիկները շփոթված են, իրենք ուզում են Ռաստրապովիչի համերգին մասնակցել, բայց տոմս չուներ, այն ժամանակ Ռաստրապովիչի համերգի տոմս ճարելը դա 1970 թիվն էր, ես կարող եմ ճշգրիտ ասել, ես 10-րդ դասան էի, կամ 9-րդ դասարան, եւ պետք էր տոմս ճարել, եւ դա տոմսը ձեռքի վրա էր, եւ պետք էր անանել, պատկերացնել, թե մենք որտեղից հայթայթեցինք այդ գումարը, ես ու Ռուբիկը, պետք էր ձեռքի վրայից 4 Ռաստրապովիչի տոմս ճարել, ու մենք մի ամբողջ գիշեր անցկացրինք այդ բաների մոտ, տոմսերի մոտ, Հայֆիլհարմոնիայի համերգային, որ այդ տոմսերը ճարեինք, եւ պատկերացրեք, ճարեցինք, եւ երբ որ առավոտյան մենք հաղթական մտանք դասարան, արդեն մենք գիտեինք, որ արդեն Անահիտն ու Կարինեն մերն են, որովհետեւ իրենք չէին կարող չհանձնվել, չէ, այդ բանով, երբ որ մենք տոմսերը դրեցինք սեղանին, պետք էր նայել այդ հիացմունք, այդ զարմանքը, եւ աղջիկները համաձայնեցին մեզ այդ համերգ գալու, Ռաստրապովիչ լսելու, բայց ամենազարմանալին առաջ սկզբում էր, մեզ համար անհասկանալի էր, թե երկու ժամ ու կես, ես ու Ռուբիկը ոնց ենք նստելու, լսելու համերգ, չէ, Ռաստրապովիչ, թավջութակար, մենք գուցե լավ էլ չենք պատկերացնում այդ բանը, բայց երբ որ նստեցինք, այսօրվա պես հիշում եմ, երբ որ Մստիսլավը այդ թավջութակի կոնցերտը սկսեց նվագել, ինձ հետ ինչ կատարվեց, ես չգիտեմ, ես փոխվեցի, ես դարձա այլ մարդ, ես հանձնվեցի Ռաստրապովիչին, այդ իր ազդեցությունը, այսօրվա պես հիշում եմ իր նվագը, իր նվագի ազդեցությունը, եւ երբ որ դուրս եկանք, ես արդեն սիրահար էի, չգիտեմ, աղջիկներին, Ռաստրապովիչին, բայց այդ համերգը բեկում մցրեց իմ կյանքում, դրանից հետո ես ու Ռուբիկը, որ ապրում էր մոտ մեր դպրոցին, մենք իրենց տանը մարդեր լինում, մենք գնում էինք տուն, ճարում էինք ձայնապնակներ, պատկերացնում ես դասից հետո, եւ մենք լսում էինք դասական երաժշտություն, եւ մի քանի ամսում մենք ամբողջ այդ դասական երաժշտության եղած ձայնապնակները լսեցինք, եւ փոխվեցինք, եւ դարձանք այլ մարդիկ, հա, այդ շնորհիվ
Guce, ait mi handipan. Și când am zis, ca și cum ești, ce bază ai pe seara? Iar vreau să zic că vor pohvele, iar aș ducea șnorhiv. Ca să mi ghir, vor amenea șat nexim, vor zis care vor da sărtoveți. Nu, șarc, amentari cum ești ghir, că ești șat la vânt herțoare mele, tarumov. Gradaran unețelen, că vin mai ră, vor grăcea în aci cer, în tanra pe tare reciviteri. Բայց ինձ ինձ էլ տարիքով շատ մեծ էր, ուշ տարիքում էին ինձ ունեցել, հա, և բայց շատ խիստ էր, շատ հետևողական էր, գիտեր կարդալու գրագետ մարդու պահանջուն էր, այստեղից էլ իր խստությունը ուղղված դրան, և ամեն տարիքում ես կարդացել եմ շատ լավ գրքեր, շատ լավ գրքեր, կարող եմ բանանել Ջեք Լոնդոնի ամբողջ շարքը, օրինակի համար, որ դա Ժյուլ Վերնի ամբողջ շարքը, կարող եմ թվարկել, որ ամեն տարիքում ինձ վրա, բայց ավելի հասուն տարիքում, ես երևի երեք գիրք, որ ինձ վրա էական ազդեցություն է, երեք, չորս, առաջինը, որ այդ գիրքին ես պարտական եմ շնորի իմ քույր Էմայի հանգուցյալ քրոջը, իմ պայծառ քույրիկին, դժվար է ամեն անգամ, որ հիշում եմ, հուզում եմ, ինքը ուսուցիչ էր գրականության, և ինքը իմ առաջ բացեց Չարենցի դռները. Այն ժամանակ ձեզ համար դժվար էր պատկերացնել, որ անցնում էինք դպրոցում Չարենց գրականության բանում, բայց դա ուրիշ Չարենց էր, դա Կարմիր Չարենցն էր, դա Լենինյան Չարենցն էր, հա, մի ուրիշ Չարենց էր, որը մենք պետք է սովորեինք անգիր ասեինք, որ ստանայինք գնահատական, բայց երբ որ Վառանի շուրջ, ես հիշում եմ Կրակոտ քույրիկիս ընթերցումները, ինքը ինձ համար Չարենց էր կարդում և ինձ հանդիմանում էր, որ ես ձեռք էի առնում Չարենց, դու չգիտես, ասում, ինքը արդեն ուսանող էր մանկավարժական ինստիտուտի բանասիրական ֆակուլտետի, և որպիսի օգնի իր կրտսեր եղբորը, օրինակ էր ցույց տալիս, Չարենց էր կարդում, և քույրիկիս ոգևորությունը շատ կարևոր դեր խաղաց, ես բացեցի Չարենցի գիրքը, դպրոցական ժամանակ այդպիսի բան կար, ժողովածու կար Եղիշե Չարենց, և այն չծածկեցի, և դա ինձ համար էական ազդեցություն ունեցավ Չարենցը իմ գրական ճաշակի վրա, էական ուրեմն ազդեցություն ունեցել։ Մյուսը, որ էլի դա երևի 1970 թիվն էր, նորեր Պարուր Սևակի Եղիցի Լույս ժողովածուն եղել, նորեր Պարուր Սևակը ողբերգականորեն մահացել, և ահա մեր տուն հասավ շատ դժվարությամբ, բայց Եղիցի Լույս բանը իր ժողովածուն, էլի այդ Սևակի նորարարությունը, Սևակի այդ քաղաքացիականությունը, այդպես ասեմ, իմիրա մեծ տպավորություն թողեց։ Հաջորդ գիրքը, որ ես հերթականությամբ եմ երևի ասում, դա իհարկե Վիլյամ Սարոյանն էր, Վիլյամ Սարոյանի մարդկային կատակերություն, Վեսլի Ջեքսոնը, Վիլյամ Սարոյանը ամեն ինչ պատմվածները, որտեպ ես բախտ ունեցա հանդիպելու այդ մեծ մարդուն, կենթանի իրական, հա, իմ պատմել եմ չէ դրա մասին, և այդ հանդիպումներ երևի լրացուցիչ բան արեց, որ ես կարդամ ու կարդամ, և Վիլյամ Սարոյանի և Թումանյանի, ում պաշտամունքը միշտ ունեցել եմ փոքրուց, ինձ բերեց մի գրքի, որին անվանում են Կտակարան, Նոր Կտակարան, հա, և այդ Նոր Կտակարանը դարձավ իմ գրքերի գիրքը, սեղանի գիրքը, Նոր Կտակարան ինձ հեթանոսից, բազմաստվածից, անաստվածից, սարքեց քրիստոնյա, սարքեց, ուրեմ, առաքյալ, եթե ես դրա իրավունք ունեմ, սարքեց խոնար սովորող Քրիստոսի աշակերտ դարձրեցա, և այսօր էլ, եթե ես, ուրեմն, ինչ-որ բան, հա, ինձ մոտ չի ստացվում, ես վերադառնում եմ, կարդում եմ նորից, հա, ես չգիտեմ ավելի կարևոր գիրք։ Իսկ ինչ-որ բան ստացվում է։ Էլ ինչ չէ, որ մարդը ստացվում է, մորանում է, բոլոր ինչը, ինքը ձիու վրա է և իրեն թվում է, թե ինքը ոչ ոքի պարտական չի։ Ես հաջողակ եմ ինձ համարում և ավելի շատ ինձ մոտ ստացվում է, եթե չի ստացվում, ես նորից եմ փորձում, որովհետև ես չեմ սիրում, երբ չի ստացվում, չի կարելի անհաջողակ լինել, չի կարելի կիսատ անել, պրատ անել, հա, պետք է փորձել, պետք է հաջողել։ Լավ, իսկ ինչու են մարդիկ սովորում, կփորձեք հիմնավորել։ Մարդիկ սովորում են, որ սովորեն,
ասում էր Վլադիմիր Իլիչ Ուլյանովը Լենինը, չէ՞, սովորել, սովորել, սովորել։ Սա կարծում եմ մի նորմալ բնական վիճակ է, այս իմացումը, չէ՞։ Ես կարծում եմ, որ այդեղ է սահմանը, մարդու և չմարդու, մարդու և կենդանու, չէ՞, լուրջ եմ ասում, այս իմանալ, այս իմացումը, այս խոհը, որ կա քո մեջ, շատ բնական մի վիճակ է, ինչ են սովորում, ինչ են։ Եթե սովորում ես, պիտի լինի նաև սովորեցնող որոշ դեպքերում, չնայած ինքնակրթությանն էլ կողմը, բայց ինչպիսին պիտի լինի ես ձեզ դասավանդողը և դպրոցի տնորենը։ Ես, Վիկա ջան, մի քիչ ուրիշ կերպ եմ մտածում, որովհետև այդտեղ քո ասացի մեջ բանը կա էլի, թե արդարացումը կա, ուրեմն սկզբից սովորողն է, ոչ թե սովորեցնողն է, հետո սովորողը, սկզբից սովորողն է, ես ասում էի բնակ, և ինքնակրթությունը դա գլխավոր ուսուցիչն է, իսկական կրթությունը ինքնակրթությունն է, այդ նշանակում է դու ես պատասխանատու, դու ես պատասխանատու, ամեն մեկը քո շրջապատում մի բան գիտի, որ քեզ գերազանցում է, ով կարող է դառնալ քո ուսուցիչը, ով ականջ ունի, թող լսի, ով աչք ունի, թող տեսնի, համաձայնը, չէ՞, կան գրքեր, իմաստուն գրքեր կան, ամեն մի իմաստուն գիրք ինքը մի ուսուցիչ է, ինչ եք ուզում, կարդալ գիտեք, հա, ուրեմն դուք այդքան ուսուցիչ ունեք, շնորհիվ այդ գրադարանի, հատկապես հիմա, շնորհիվ ինտերնետի, ընդհանրապես ուսուցչի պահանջ չկա, իհարկե սա չի նշանակում, որ այդ ֆորմալ կրթությունը, պարտադրված կրթությունը, դպրոցը, հա, կարևոր չի, իհարկե կարևոր, շատ կարևոր, որպես միջավայր է կարևոր, որպես կրթական, չէ, միջավայր, այդ դուք ունեք այդ կրթական միջավայրը, որտեղ կարևորվում է սովորելը, իմանալը, հա, որտեղ ձեզ շրջապատում են հետաքրքիր մարդիկ, որտեղ բանը սովորելն է, չէ, գլխավոր բանը, գործը դառնում, հա, իմանալը փոխանցելը, բայց մեկը պատասխանատուն սովորողն է, եթե դու պիտի փնտրես, այստեղից էլ երախտագիտությունը սովորեցնողի նկատմամբ, որովհետև ես եթե ինքս սովորող եմ, կարևոր եմ, փնտրում եմ, գտնում եմ, շատ կարևորում եմ այդ իմացումը, ուրեմն ինչքան երախտագետ պետք է լինեմ, լավ սովորեցնողի նկատմամբ, լավ ուսուցչի նկատմամբ, շատ երախտագիտությամբ պիտի լինեմ, և բոլոր ուսուցիչներին, հա, ում դուք ինչ-որ մի բանով պարտական եք, երախտագիտությամբ փիշեք։ Ինչ էր երազում դառնար Աշոտ Պլեյանը փոքր տարիքում։ Փոքր տարիքում ես կարող եմ բանանել, ասել, այսօր էլ չգիտեմ, չէ, ինչ եմ ուզում դառնալ, Գրիգոր Խաչատրյանը լավ է ասում, շուտ մեծանամ, որ շուտ մեռնեմ, հա, այսօր էլ ես դժվարանում եմ բան ասել, հա, բայց կարող է դա էլ բան չի, կարևոր չի, ինչ դառնալը կարևոր չի, որովհետև ես չգիտեի, որ ուսուցիչ եմ լինելու, ուսուցիչ չէ, կրթության գործի կազմակերպիչ եմ լինելու, ես չգիտեի, ես չգիտեի, ես սկզբում գիտեի, որ ասենք ֆիզիկոս եմ լինելու, որովհետև իրոք ֆիզիկա շատ էի սիրում, բայց հետո հասարակական գործիչ թվում էր, ես պիտի հասարակական գործիչ լինեմ, քաղաքական գործիչ եւ այլն, հետո այդպես շրջադարձ եղավ, ես հայտնվեցի դպրոցում, հա, եւ տեսա, որ ինչու չէ, այդտեղ ամեն ինչ կա, և ինձ այդ աշխարը, այդ հնարավորությունը, այդ գործունեությունը գրավեց, այստեղ խնդիրը նա է, թե այդ դու այդ գործիքներով, այդ քո գործով կարողանում ես ինքնարտահայտվես, թե չէ, Թումանյանը լավ է ասում, չէ, էլ աշխարհ չեն գալու հոնոր, իր տվածն ենք տալու իրեն, ասենք ես գիտեմ, որ ինձ փոխանցված է մի բան, աստծոց իմ հորից փոխանցված է մի բան, ես պիտի հասցնեմ այդ փոխանցածը վերադարձնելու, ուր եմ տանելու, համաձայնեք, տանելու տեղ չկա, հա, այդ է ամբողջը, և իմ գլխավոր ջանքը, հա, այդ ինքնա իրագործումն է, այդ այդքան հեշտ բան չի, փորում ես, տեսնում ես, ինչքան բան ունես մեջդ, դու քեզ դառնում ես հետաքրքիր, այդ խորքը, որ դու ունես, այդ ոսկին հանում ես ու հանում ես, հա, հիմա ինչ կարևոր է, դու բժիշկ ես, դու պարտիսպան ես, ուսուցիչ ես, ինչ կարևոր է, բացարձակ, կա այդ խորքը, այդ հանքը, ասել ես այդ հանքին, որ հանում ես ու հանում, չէ, իր տվածը, հա, ուզում ես վերադարձնել։ Ալա, իսկ դուք երջանիկ եք ու արդյոք կան ծայրահեղ դժբախտ մարդիկ։
Ce dușmăcht martic. De asta, când ce gândul ești cu sovin sarcastim. Hai, el încheie nirem coșfum, ha? Drăl, nirem ca meninj gite, nahoro carcer, ce? Ies iarcianicem, aia ies iarcianicem. Cine a zis ce gite metinj bane? Gorul de pe care încheiem asum, aia ies iarcianicem, vor avea tep tu maniani sahmanum, iarcian cuțian. Աշխատել ուղիղ ճանապարի վրա, ուղիղ ճանապարի վրա, ճիշտ ճանապարի, ուղիղ, հա, եւ գոհ լինել ունեցածով, հա, ինձ թվում է, որ ես հաստատուն եմ արդեն ուղիղ ճանապարի վրա եմ աշխատում, ինձ դժվար է շեղելը, եւ հասարակական կյանքում, եւ անձնային կյանքում, ուղիղ ճանապարը, եւ ես սկսում եմ բանանել, որ ես ավելի ավելի գոհ եմ ունեցածով, որովհետեւ առանց այդ գոհունակության դու սկսում ես քեզ շատ սիրելի մարդկանց համաձայնես զրկել բանից այդ գոհունակությունից, չէ՞ որ այդ ճանապարհը, որ դու անցնում ես, մենակ չես անցնում, հա, ավելի խաղաղված վիճակ է ստեղծում, ես մտածում եմ, որ ավելի շատ եմ գոհ դառնում իմ ունեցածով, հա, դրա համար պետքա շարունակել հաստատուն աշխատել ուղիղ ճանապարհի վրա եւ փորձել գոհ լինել ունեցածով. Ինչ ոճի երաշխություն եք նախընտրում? Իմս մեկը, ես բոլոր ինքս նորարար եմ եւ երաշխության բնագավառում եմ գուցե, երբ որ հանդիպում եմ ոճի, որ ես չեմ տեսել առաջի անգամ, ես զգում եմ, որ ինչու չէ, ինձ սկսում է գրավել, ինձ հետաքրքիր է, բայց ես բոլոր դեպքերում երևի դասականի, հա, դասական ինքը իր խորքի մեջ պիտի լինի երաշխությունը, ինքը պիտի լինի բարձրարժեք երաշխություն, ինքը պիտի լինի երաշխություն, հա, ես ոչ մի բան այդքան ինձ համբերությունից չի հանում, ինչպես վատ երաշխություն, այդ երաշխությունն էլ չի, կներեք, ես պատմեմ, երեք Կոմիտասի ծննդյան օրն էր, եւ ինձ պատիվ էր արել իր այցով Արթուր Շահնազարյանը, Կոմիտասագետ, հա, իմ լավ ընկերը, ում ես շատ եմ պարտական, ունից ես ակնացում եմ, եւ ով կարծում եմ ամենակարևոր մարդկանցից մեկն է այսօր, որ ապրում է, գործում է Հայաստանում, սա ինչի եմ ասում, երբ դուրս եկանք իրար հետ, ես Արթուրը, իր տիկինը, իմ տիկինը եւ Դավիթիկը զբոսնելու այգումը, ամեն ինչ կարծես նորմալ է, բայց այնքան այլանդակ երաշտությունը, այդ աղմուկը, այնքան մի բան է, չլսել չես կարող, հա, լսում ես համբերությունից դուրս ես գալիս եւ այլն, հա, տեսեք, այսա որ կարող է ինձ կատաղացնել, չարացնել, որովհետեւ երաշտությունն է, ուրեմն հայլին, ցեղի հայլին երաշտությունն է, մենք կարծես թե հպարտանալու բան ունենք, որովհետև ունենք երաշտություն, հա, պատահական չի Կոմիտասի երևի գոյությունը, եւ իրավունք չունենք մեր կյանքում այսպես բարբարոս վիճակ ստեղծելու, չէր կարելի թույլ տալ։ Լավ, եւ վերջում մի խորհուրդ, որ կարող է պետք գալ ցանկացած մարդու։ Այդ խորհուրդը ես ինձնից պիտի չտամ, այդ խորհուրդը ես լսել եմ իմ ուսուցչից, այդ ուսուցիչը Հիսուս Քրիստոսն է, որ իր կտակարանը հենց այդպիսի խորհուրդների շարքը, չէ՞, այդ խորհուրդը կոչվում է արդ կատարյալ եղեք, ինչպես երկնավոր հայրն է ձեր կատարյալ, ինչպես ուսուցիչն է ձեր կատարյալ, այս խորհուրդը ի դեպ հենց Ռիչարդ Բախի Ջայ Ջոնատան Լիվինգստոն անունով, չէ՞, այդ խորհուրդը կա այնտեղ, չէ, ամեն մի կատարելությունը չունի սահման, չէ, ամեն մի թիվ դա սահման է, այ կատարելությունը չունի սահման, եւ ձեզնից յուրաքանչյուրը ես, եւ դրա համար չկա տարիք, մենք իրավունք չունենք կանոնել, էլ էս անվերջ, հա, էս սահմանի հաղթարումը մեր մեջ, մեզանում, մեր շրջապատում, այն խորհուրդ։ Շնորհակալություն, Տիրակալեան, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք.